Բարի լույս սիրելիներս, մի թագավոր կար, որ շատ քաջ ու իմաստ ուներ, բայց ժառանգ չուներ։ Երբ մոտեցավ նրա մահվան ժամը, մերձավորները հարցրեցին. «Ում պիտի թողես թագավորությունը և ով պիտի մեզ թագավոր լինի»։ Իմաստուն թագավորը պատասխանեց. «Գտենք մի մարդու, ով ինձ հոգեհարազատ կլինի, ես նրան կորթեգրեմ և նա ձեզ համար կլինի թագավոր»։ Բայց երեք կարևոր որակներ պետք է ունենա։ Այդ մարդը չպետք է վախենա մահվանից, այդ մարդը պետք է շատ երեխաներ ունենա և երբեք չպետք է երազի թագավոր լինելու մասին։ Պալատականները շատ մանյական, վերջապես գտան մի երիտասարդ Հյուսնի, ով շատ քաջ էր և մահվանից չէր վախենում։ Երբ եկավ ներկայացավ թագավորին, թագավորը նրան հարցրեց. «Մահվանից վախենում ես»։ Հյուսնը պատասխանեց. «Ինչպես կարող եմ վախենալ մեկից, ով ինձանից է վախենում»։ Մահը ինձ համար ընդամենը կամուրջը Աստծո թագավորություն մոտ գործելու համար։ Թագավորը տվեց երկրորդ հարցը. «Իսկ դու ուզում ես թագավոր լինել»։ «Ես արդեն իմ արարչի կողմից որդեգրվել եմ Հիսուս Քրիստոսով. Իսկ եթե իմ արարիչը թագավորների թագավորն է, ուրեմն ես էլ եմ թագավոր, ես կարիք չունեմ ձգտել թագավոր դառնալու»։ Ապա թագավորը տվեց երրորդ հարցը. «Իսկ դու երեխաներ շատ ունես»։ Նա պատասխանեց. «Ունեմ 300 երեխաներ, որոնց մկրտել եմ Հիսուս Քրիստոսով, նրանք ինձ իրենց հոգևոր հայրն են համարում, ուրեմն նշանակում է շատ շատերի հայրն եմ»։ Թագավորը ժպտալով պատասխանեց. «Ես քեզ կանչել եմ, որպեսզի որդեգրեմ և թագավորությունս քեզ հանձնեմ, բայց հիմա խնդրում եմ, դու ինձ մկրտիր Հիսուս Քրիստոսով, դու ինձ որդեգրիր»։ Այդպես էլ վարվեց, նա մկրտվեց և խաղաղությամբ ննջեց։ Այս իմաստուն թագավորած երեք հարցադրումները նաև մեզ է ուղղված, սիրելիներ. «Մենք մահից վախենում ենք, թե ոչ»։ Եթե մենք Հիսուս Քրիստոսին հավատում ենք, Հիսուս ասում է. «Ես հաղթել եմ մահվանը»։ Եվ եթե Հիսուս հաղթել է մահվանը, մենք մահից չենք վախենում, մահն էլ մեզ համար ընդամենը միջոց է Աստծուն տեսնելու և նրա թագավորության մեջ ապրելու համար։ Երբ որ մենք ցգտում ենք բարձունքների թագավոր դառնալու աշխարհի մեջ, մենք պիտի հասկանանք, որ մենք Աստծուց ծնված ենք, լույսի որդիներ ենք, մեր Տերը թագավորն ուշանում է, մենք էլ թագավոր ենք մեր կյանքի մեջ, ամեն մեկը իր կյանքի թագավորն է, ամեն մեկն իր որոշումները կայացնում է, բայց այդ որոշումը պետք է լինի Աստծո որոշման համապատասխան և Աստծո կամքով։ Եվ վերջապես շատ զավակներ ունենալը խորհրդավոր իմաստով այստեղ նաև մեր բարի գործերն են, առաքինություններն են, մեր աղոթքն է, պահեցողությունն է, բարությունն է, որով մենք հարուստ ենք դառնում այս աշխարհի մեջ, և Աստված ուզում է մեզ որդեգրել։ Եվ վերջապես սա Աստծո խոսքն է. «Ես ուզում եմ ձեր հայրը լինել, իսկ դուք ինձ որդեն ու դուստրերը»։ Այս ձգտմանը համար ենք մենք ապրում այս աշխարհի մեջ, թե այս գիտակցությունը կար մեր մեջ, որ մենք Աստծո որդիներ ենք, մենք որդեգրված ենք, ամեն մեկս Աստծո խորհրդով, Աստծո լույսով քայլում ենք դեպի հավիտենական կյանք, մենք մահվանից չենք վախենում, մենք իմաստուն ենք, քաջ ենք, համարձակ ենք, և այդ համարձակությամբ կարող ենք կանգնել Տիրոջ առջև ասել. «Ահավասիկ ես, Տեր, ինչ որ կամենում ես, հրամայիր և ես կանեմ քեզ համար»։